էի սեմինարին եկել էի շատ մեծ սպասումներով, որ պիտի նոր բաներ սովորեմ, որ տանենք կիրառենք մեր ճամբարները, որ ավելի արդյունավետ լինի, ավելի օգտակար լինի երեխի համար։ Սպասելիքները սրտերից լեցին ու ամենաառաջին հերթին եղել են խմբում առաջ փոխհարաբերություններ, որը ես համարում եմ առաջնային։ Սպասում եմ մի ճամբարի հետ կապված, որովհետև գիտեմ, որ կարելի է որպես խմբի հավաք։ Ու առաջ անգամ էի լինում մի նման իրավիճակում, կարգավիճակում, որ պետք է առաջնորդեի մարդկանց, ովքեր որ իրանց հերթին նաև առաջնորդեն տարբեր ճամբարներում, տարբեր տարիքային երեխաների ուսանողերի։ Կարծես առաջ հավատում եմ, պատրաստվում եմ, որ դերաս փաշել իմ ներսին վիճակը, որպես հոգևոր առաջնորդ, որպես առաջնորդելու այն մարդկանց, դրա համար դու ինձ կարողություն։ Եվ իմ սպասումները կարծես թե մինչև այսօր արդարացված են ու տերը արեց են ինչ որ ես ավոթել էի։ Խմբում հենց առաջավոր տղաների հետ երկրորդ օրը շփվեցինք, մերվեցինք ու իրենք էլ իրենց հերթին իրենց վկայություններից էին պատմում, որ ինչ դժվարություններ են ունեցել, բայց միևնույն ժամանակ բաներ կային, որ հարցեր կային, դեռ պատասխանված չէր ու ոնց որ ինչ որ հարցեր եղել ու ծվել էր, բայց իրանք էլ չէին հասկացել թե ոնց։ Ու ես խնդրում եմ դրա աջակցությանը, մեկի հետ առանձին աղոթում եմ, մեկի համար աղոթում եմ։ Ու երբ որ արդեն անծանոթ միջավայրին եկի առաջ անգամ էլ իրանք էլ, երբ որ ընդհանրապես որ ճամբար է լինում, իրանք իրանց եկեղեցիով ու գիտեն ում հետ ճամբար է լինում, իսկ այստեղ որ առանձին ասենց ասած անծանոթ շրջապատում է լինում, մի տեսակ մարդիկ առաջ երկրորդ օրը փակ են լինում, մինչև քիչ-քիչ խոսալով սկսում են բացվել, բայց այստեղ յուրահատուկ շնորհքը կար Աստծո, որ մի անգամուց բացվեցին ինձ տղաները ու այն սպասելիքը, որ իմ մոտ որ կար, որպես որ կարողանա այդ մարդկանց առաջնորդել, որ կարողանա այդ ճիշտ ուղու վրա բերեի ու ես հետո ինքս էլ իմ կյանքում, որ եթե չկարողանայի անելու այն ինչ համար, որ ես եկել էի, ես էլ կարծես թե իմ կյանքում մեծ ինչ-որ վերք կլիներ, որ պետք անեի մի բան, բայց որ չկարողացա, միգուցե տխուր հետևանքներ ունենար, բայց փառկացնում, որ իմ սպասելիքները արդարացավ ու Տերը կատարեց այն ինչը, որ ես խնդրել եմ իրենց։ Կոորդինատոր եմ սովոր, մեկ ամբողջ կոորդինատորի աշխատանքի համար լրիվ նոր էր ամեն ինչ։ Ու շատ գոհեմ է դասերի համար, ուսուցիչների համար, լրիվ նորերի համար։ Ես այս սեմինարի ընթացքում սովորեցի, թե մարդու բնավորության ինչ տեսակներ է լինում, մարդը ինքն իր խառնվածքով հետը շփվելիս, օրեր անց արդեն կարելի է մտածել, թե ինքը ինչ կարք է մարդալինում ու փառք Աստծուն ուսուցիչների համար, որ ճիշտ ձևով Աստծո ծառան ու ճիշտ ձևով էլ մեզ փոխանցեցին։ Ես սովորեցի մի բան, որ 2 տարի առաջ է եկել ԽՄՋ, ու ես այն ինչը, որ վերցրեցի ստեղ դասերի ընթացքում ուսուցիչներից, դա իր մեծ արդյունք ունեցավ հետագայում թե իմ կյանքում, թե մարդկանց կյանքում, ովքեր որ հաճախում էին ճամբար կամ եկեղեցական հավաքույտին, որտեղ որ ես ինչ-որ մասնակցություն ներդրում ունենում էի։ Ես հավատացած եմ այս սեմինարի ընթացքում, կոնկրետ այսօրի ընթացքի մասնախոսքը, որ ես լսեցի, որ ես լսվեցի, ես հավատացած եմ, եթե չգայի մեծ շատ մեծ օրջություն բաց կթողեի, թե հիմա ներկա օրերիս, թե գալիք են փորձությունների միջոցով, որ կանցնեմ, ես վստահ իմ սրտում ունեմ խոսք Աստծուց, ու վստահ ես գիտեմ փոթորիկներից կամ դժվարություններից, գայթակղություններից դուրս գալու ձևը, ու հիմա ինձ մնում է գայթակղությունները կամ դիմավորեն, իսկ հաղթանակը շատ փառավոր է լինելու, որտեղ ես սովորել եմ այս սեմինարների ընթացքում, որի համար փառք Իսուս Քրիստոսին։Կարծես թե առաջարկելու բան չունեմ։ Ընթացքը օրակարգ այնպիսին է, որ ամեն ինչ հարմարավետ է ու դասամիջոցները, դասերը շատ ճիշտ մտածված, շատ ճիշտ օր գրաֆիկը օրվա կառուցված է, որ ոչ դատարկ տեղ է մնում, ոչ հոգնեցնելու տեղ է մնում, բայց մի առաջարկ, մի ժամ տրամադրվեր գոնե խոսքի մասին, որը որ լցնում է մեր օրը ուրախությամբ, Աստծո խոսք ենք ստանում պայքարին, բայց երբ որ քարոզիչ ինքը պատրաստվում է ժամանակը վերջանում, ասես մի տեսակ գալիս ենք ասում ենք այն քաղցր մասին ու վերջ, ժամանակը վերջացավ։ Ինչպես որ սկիզբն է դրել,
Շարունակությունը, ընթացքը եւ ավարտը նույնը լինի։ Ու ամենաառաջինը, որ նպատակ է դրել իր առջև, որ պիտի հավաքվեն բոլորը միայն մի նպատակով, որ պիտի լինի Աստված մեր Տերը, նույնը շարունակեն ու բազում հաղթանակներ այս ծրագրին։ Աստված էլ ավելի յուրահատուկ շնորհք թողտա ձեզ, էլ ավելի իմաստություն, էլ ավելի գիտություն, էլ ավելի այդ ամեն ինչ իր շնորհքով օրնությամբ խառնված լինի, որ դուք շատ ճիշտ, շատ մաքուր, արդար, զուլալ ու շատ հստակ երևում է, որ դուք ձեր չեք ներկայացնում, ոչ էլ ձեր լավ լինելու համար, այլ մի բանի համար, որ Աստծո փառքը երևա ու դրանով մեր կյանքն է փոխվում, ու ես հավատացած եմ, եթե դուք կարածիք փոխեք մեր կյանքը, 100%, մենք էլ կփոխենք այն մարդկանց կյանքը, ովքեր որ մեզ են հետևելու, մենք հետևում ենք ձեզ ու ձեր ամեն մի նստել, կանգնել, ասենց շատ պարզ երևում, ու դուք շատ ճիշտ օրինակ եք մեզ համար։ Աստված շատ օրհնի քմիջի ամբողջ ազնակազմին, հատկապես Աստղի քույրիկին, իր քրտնաջան աշխատանքի համար, Աստված թող ավելի զորացնի ու ավելի օրհնի։